Մահացյալ Սեբաստիա վարչական շրջան կատարած աշխատանքային շրջայցի շրջանակում քաղաքապետ Տարոն Մարգարյանն այցելել է Ալեքսանդր Աճեմյանի անվան երաժշտական դպրոց, որը քաղաքապետանի այս տարվա բարեկարգման ծրագրերի շրջանակում ամբողջությամբ հիմնանորոգվել է։ Արդյունքում շուրջ 500 սաների համար ապահովվել են անհրաժեշտ բոլոր պայմանները։ Հարկ է նշել, որ դեռևս 2012 թվականին հիմնովին լուծվել էր նաև երաժշտական դպրոցի ջեռուցման խնդիրը։ Շնորհակալություն հայտնելով Երևանի քաղաքապետին կրթամշակութային օջախների հանդեպ ցուցաբերվող հետևողական ուշադրության համար, երաժշտական դպրոցի տնօրենն ընդգծել է, որ ծրագիրն իսկապես սպասված էր ինչպես աշխատակազմի, այնպես էլ դպրոց հաճախող երեխաների ու նրանց ծնողների կողմից։ Տարոն Մարգարյանն էլ մեկ անգամ ևս վստահեցրել է, որ այս ծրագիրը ևս լինելու է շարունակական և հարմարավետ պայմաններ են ապահովելու Երևանի բոլոր երաժշտական դպրոցներում։ Վերջի երկու տարիներին Երևանի քաղաքապետարանում երակա խնդիր է նաև կրթական և մշակութային օջախների վերանորոգումը։ Այս տարի 2014 թվականին Երևան քաղաքի 26 մշակութային օջախներ են կապիտալ վերանորոգվել։ Ունենք Երևան քաղաքում քաղաքապետային ենթակայության տակ 73 մշակութային օջախներ։ Եվ համոզված եմ, որ մի քանի տարի հետո մենք Երևան քաղաքի մշակութային այն բոլոր օջախները կունենանք կապիտալ վերանորոգված, և հետագայում արդեն մեր ուշադրության կենտրոնում կլինի գույքի ձեռքբերումը, երաժշտական գործիքների ձեռքբերումը և ոչ միայն մշակութային օջախները, նաև կրթական օջախները։ Դուք տեղյակ եք, որ Երևան քաղաքում 161 մանկապարտեզներ են գործում, միայն 2014 թվականին 23 մանկապարտեզներ վերանորոգվեցին կապիտալ, 25 գրադարաններ են գործում, որոնց 12-ը վերանորոգվեց միայն 14 թվականին, և 15 թվականին արդեն նախատեսել ենք և քննարկում ենք այս ծրագրերը, և լինելու են շարունակական։ Ես համոզված եմ, որ այս աշխատանքը շատ կարճ ժամանակում իր ավարտին հասնելու է։ Մալայցիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարի ուղեկցությամբ քաղաքապետն այցելել է նաև TV92 մանկապարտեզ, Տարոն Մարգարյանին ներկայացնելով նախակրթարանում իրականացված աշխատանքների մանրամասները, տնօրենը նշել է, որ ծրագրի շրջանակում հիմնանորոգվել են մանկապարտեզի խմբասենյակները, ինչպես նաև շուրջ 1200 քառակուսի մետր բակային տարածքը։ Հարկ է նկատել, որ մանկապարտեզը հարմարեցված է նաև հենաշարժողական խնդիրներով երեխաների համար։ Հիմնանորոգված խմբասենյակներից 3-ը նախատեսված են հենց այդ երեխաների համար։ Բացի այդ, մանկապարտեզում կան նաև վերականգնողական թերապիայի համար հատկացված սենյակներ։ Ծանոթանալով կատարված աշխատանքներին, քաղաքապետը ընդգծել է, որ մանկապարտեզներում ջեռուցման խնդիրը հիմնովին լուծելուց հետո քաղաքապետարանն այսօր հստակ ծրագրեր է իրականացնում նաև նախակրթարանների հիմնանորոգման ու նոր գույքով ապահովելու ուղղությամբ։ Օգտվելով առիթից, մանկապարտեզի աշխատակիցները շնորհակալություն են հայտնել Տարոն Մարգարյանին ցուցաբերվող մշտական ուշադրության ու հոգացության համար, ընդգծելով, որ հատկապես նախակրթարանների անվճար գործելու որոշումն իսկապես սոցիալական կարևոր նշանակություն ուներ։